Լավ, արի հասկանանք, ո՞նց են գետ Նարեկին գտնում։ Ո՞նց էի մոռացել, երբ ես եկա, Նարեկի մամայի համար փաթեթ էի բերել։ Էռնա։ Էռնա, ինչու դուռը չես բացում։ Կհասնես։ Չէ, արդեն։ Հյուր ունես, Նարեկ ջան։ Նար։ Լավ, լսում եմ քեզ։ Ասա, ինչի համար ես կանչել ինձ, ինչ էր ուզում ասել։ Ամուսնացի հետ ես։ Երեք նամակ Բելայից։ Այսօր Armenia TV-ի եթերում